Մեկ տասնյակից ավել ինտենսիվ դասընթացներից ճանաչողական այցերից եւ գործնական պարապմունքներից հետո ավարտին մոտեցավ Հայրենիք կուսակցության անվտանգության ակադեմիա, երկրորդ հոսք ոչ ֆորմալ կրթական ծրագիրը։ Սիրելի ակադեմիականներ, շնորհավորում եմ բոլորիդ անվտանգության ակադեմիայի ավարտելու կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ բոլորս իրապես ապրենք անվտանգ միջավայրում, ունենանք մեր երազած հայրենիք, իսկ ես համոզված եմ, որ բոլորս ունենք նույն երազանքը մեր հայրենիքի հետ կապված։ Դուք եք այն սերունդը, դուք եք այն մարդիկ, որ կառուցելու եք հզոր, ուժեղ հայրենիք։Տարբեր մասնագիտություններ եւ զբաղվածություն ունեցող 50 երիտասարդ Հայաստանից եւ 20 երիտասարդ Արցախից առցանց ռեժիմով հնարավորություն ունեցան անվտանգության ակադեմիայի շրջանակում ոլորտի լավագույն մասնագետների մատուցմամբ դասախոսություններ լսել Հայաստանի եւ Արցախի շուրջ անվտանգային միջավայրի ընթացիկ գործընթացների, իհայտ եկած ռիսկերի, սպառնալիքների, ինչպես նաեւ հնարավորությունների եւ հավանական զարգացումների շուրջ։ Այսօր ավարտում ենք անվտանգության ակադեմիայի երկրորդ հոսքի դասընթացները, դասընթացները անցան բավականաչափ հետաքրքիր բուրըն քննարկումների մթնոլորտում։ Մեկ ամիս առաջ, երբ որ սկսեցինք անվտանգության ակադեմիան, այն ժամանակ անվտանգության սպառնալիքները մեր երկրի առջև տեսանելի են, ցավոք սրտի պետք է փաստենք, որ այս ընթացքում դրանք էլ ավելի են խորացել, եւ այն թեմաները, որոնք քննարկվում են անվտանգության ակադեմիայի պատերի ներքո, վստահաբար կարող եմ ասել, որ մեր երկրի առաջնային ու ամենառանցքային օրակարգն է շարունակում մնալ։ Ընդհանուր առմամբ դասընթացները ներառել են Արցախյան հիմնահարցի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության տարածաշրջանային ու արխարաքաղաքական զարգացումների, իրավական եւ տեղեկատվական, հոգեոր եւ սոցիոմշակութային, տնտեսական եւ պարենային, առողջապահական եւ էկոանվտանգության նարնջվող հարցերի լայն շրջանակ։ Անվտանգության ակադեմիայի մեկնարկին մասնակիցների համար ազգային անվտանգության հիմնադրույթներ թեմայով հատուկ դասախոսությամբ է հանդես եկել նաև հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը։ Անվտանգության ակադեմիա ոչ ֆորմալ կրթական ծրագրի գլխավոր առավելություններից է այն, որ այստեղ կրթական պրոցեսը հիմնված է ինտերակտիվ հաղորդակցության վրա, ինչի շնորհիվ երիտասարդները ոչ միայն գիտելիքներ են ստանում, այլ նաև մտագրոհային քննարկումների, վերլուծությունների, հատուկ մեթոդներով խմբային աշխատանքների միջոցով հնարավորություն են ունենում գործընթացների մոդելավորում և տեղայնացում իրականացնել, փորձելով հիմնախնդիրները դիտարկել կոնկրետ իրավիճակներում, հանգամանքներում և դեպքերում։ Ոչ ֆորմալ կրթական դասընթացները ունեն հետաքրքիր բաղադրիչ, երբ որ որոշակի սոցիալական հեռավորությունը բանախոսների եւ լսարանի միջև հանվում է, այն բարիերները, որոնք կան ակադեմիական լսարանում, այստեղ դրանք վերանում են եւ մենք կարողանում ենք ավելի ազատ, անկաշկանդ, բովանդակային շփում իրականացնել, ինչու՞ չէ նաեւ երիտասարդության կարծիքը առաջին պլանի վրա մղել, որովհետեւ մեզ համար կարևորագույն խնդիրը նա է։ Այն գաղափարները, որոնք այսօր մենք փորձում ենք առաջ տանել, դրանք պետք է ունենան շարունակողներ։ Այդ շարունակողները մեր երիտասարդներն են։ Ակադեմիայի շրջանակում երիտասարդները նաև հնարավորություն ունեցան հայրենաճանաչողական այց կատարել դեպի Մակարավանք, քննարկել հոգևոր Հայաստանի տեսլականն ու երիտասարդության հոգևոր անվտանգության հիմնախնդիրները։ Գործնական պարապմունքների շարքում երիտասարդները հնարավորություն ունեցան նաև մասնակցել կրակային պատրաստության ուսումնական բաժանքի, ծանոթանալ զենքի գործածության կանոններին, զարգացնել իրենց կրակային հմտությունները։ Ամողջովին ոչ ֆորմալ կրթական մեթոդով մշակված այսպիսի դասընթացներն արդյունավետ այլընտրանքային մոտեցում են ուսուցանման պրոցեսներում, լսարանային ձևաչափից դուրս երիտասարդներին թույլ տալով ոչ միայն գիտելիք ստանալ, այլ նաև զարգացնել հմտություններ, կարողություններ և հարաբփոփող անվտանգային միջավայրում ուրվագծել այն համատեքստը, որտեղ պետք է կիրառվի այդ գիտելիքն ու հմտությունները։ Yeah.
Անվտանգության ակադեմիայի երկրորդ հոսքի մասնակից երիտասարդները փաստում են. Հեռանում ենք զինված գիտելիքներով, արդարացված սպասելիքներով և իշահ հայրենիքի գործելու պատրաստակամությամբ։ Անվտանգության ակադեմիայի դասընթացները ինձ համար բովանդակալից էր և դասընթացների շրջանակներում ձեռք բերեցի բազում գիտելիքներ։ Ձեռք բերումներից ամենակարևորը պետք է նշեմ ընկերները, գաղափարակից ընկերները, անվտանգային թեմայի շուրջ Հայաստանի Հանրապետությունում ծավալվող հարցերի քննարկումը, պրոֆեսորադասախոսական անձնակազմի հետ մասնագիտական և դասապրոյեկտի ընթացքում։ Որպես քաղաքագետ առիթ եմ ունեցել լսելու պրոֆեսիոնալ դասախոսների իրենց կարևոր դասախոսությունները և դրա շրջանակներում կարողացել եմ պատկերացումներ կազմել, թե ինչ է անվտանգությունը և ինչպես կարելի է հասնել անվտանգության։ Ստացել են գիտելիքներ անվտանգության տարբեր ոլորտների հետ կապված, ավելի մասնագիտական և ավելի խորը։ Հմտությունների հետ կապված եղել են կրակային բարապունքներ, նաև եղել է դաշտային պայմաններում կողմնորոշման առարկաներից օգտվելու դասընթացներ։ Նախ անվտանգության ակադեմիայի միջավայրը շատ ընկերական էր ու առաջնահերթ կուզենամ նշեմ ընկերական լավ ընկերներ եմ զարգվել, դրան կարևոր արժեքներ են իմ համար։